Ամանորյա տոներից հետո վրաց քաղաքական դաշտի ուշադրությունը կենտրոնացված էր նախորդ շաբաթ տեղի ունեցած դատական գործի վրա, որը կապված էր ընդդիմադիր քաղաքական գործիչներ եւ գործարարներ, լելոկուսակության համահիմնադիրներ Մամուկա Խազարաձեի եւ Բադրի Ջափարիձեի, ինչպես նաեւ ընդդիմադիր հայացներ ունեցող Պիրվելի հերուստանգերության սեփականատեր գործարար Ավթանդիլ Ծերեթելիի հետ։ Նրանք մեղադրվում էին փողերի լվացման մեջ դատախազության համաձայն Խազարաձեն եւ Ջափարիձեն 2008 թվականին մոտ 17 միլիոն դոլար ապօրինի գումար են օրինականացրել Ծերեթելիի օգնությամբ։ Թբիլիսիի քաղաքային դատարանը նրանց մեղավոր ճանաչեց արդեն վերավորակված հոդվածով խարդախություն եւ դատապարտեց 7 տարվա ազատազրկման, սակայն գործի վաղեմության պատճառով նրանք ազատ են արձակվել։ Քրեական գործը, որը հարուցվել էր 2019 թվականին, բազում հարցեր էր առաջացնում քաղաքացիական հանրության շրջանում և ընդդիմադիր դաշտում։ Դատախազությունը պնդում էր, որ տուժողը TBC բանկն է, որի համահիմնադիրներն են հենց Խազարաձեն և Ջափարիձեն։ Ներքաղաքական իրադարձություններից բացի վրաց հանրությունը ուշադիր հետևում էր նաև Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Ընդդիմադիրների մի մասը նախ հիացմունքով էր արտահայտվում ղազախների, ինչպես նրանք էին ասում, ազատության համար պայքարին։ Ղազախստանի իրադարձություններին է անդրադարձել նաև նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, որը իր անհանգստությունն է հայտնել տեղի ունեցածի հետ կապված և արագ դեեսկալացիայի հույս հայտնել։ Հատկանշական է, որ լրատվականների ուշադրությունը սևեռվեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և ՀԱՊԿ-ի վրա։ Ղազախստան զինվորականներ ուղարկելու մասին Փաշինյանի որոշումից հետո վրացական քաղաքացիական դաշտը Փաշինյանին մեղադրեց ռուսահպատակության մեջ։ Հատկապես Սաակաշվիլի կուսակցության համակիրներն ու անդամները, որոնք մինչ այս հիացմունքով էին արտահայտում Փաշինյանի մասին, ղազախական իրադարձություններից հետո ամբողջովին հակառակ ռետորաբանությամբ են արտահայտվել։ Նախորդ շաբաթ Ժնևում տեղի ունեցած ռուս-ամերիկյան բանակցություններից հետո Վրաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել, որում ասվում էր, որ Միացյալ Նահանգները Վրաստանի վերաբերյալ բանակցություններ չի վարել Ռուսաստանի հետ և հետագայում նույնպես չի վարի առանց Վրաստանի մասնակցության։ Վրաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քելի Դեգնանը հայտարարել է, որ իրենք չեն պատրաստվում Վրաստանի վերաբերյալ բանակցություններ վարել առանց Վրաստանի մասնակցության և ևս մեկ անգամ վերահաստատել է, որ Վրաստանը անպայման դառնալու է ՆԱՏՕ-ի անդամ, երբ անտամակցության համար անհրաժեշտ պայմաններ է կատարի։ Վրաստանին աջակցող մեկ այլ հայտարարություն է արել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Հյուսիսատլանտյան դաշինքի ղեկավարը Ռուսաստանին կոչ է արել զորքերը դուրս բերել Վրաստանից, Ուկրաինայից և Մոլդովայից և հավելել, որ զիջումների չեն գնա երկրների սեփական ճանապարհ ընտրելու հարցում։